Всё, բարի երեկո հայ ժողովուրդ, բարի երեկո բոլորին, անկախ նրանից թե հայ երկիր մոլորակի որ մասում ենք գտնվում, միևնույնն է մենք հայ ենք ու այս դրոշներին նայելով ուղղակի չեմ կարողանում մի տեսակ շատ վառ գույնը ապիչնա միշտ որ վեբինարը լինում լինում ռուսական տարբեր իսկ որ միասին այսքան հայկական դրոշ չեք պատկերացնում թե ինչքան գեղեցիկ է ուղղակի հրաշք շատ ուրախ եմ նախ նրա համար որ մենք ունենք արդեն մեր հայկական լսարանը ունենք մեր առանձին կանալները որտեղ մենք շփվում ենք կիսվում ենք աշխատում ենք ուրախանում ենք Բարի առավոտով սկսում ենք, բարի երեկոյով վերջացնում ենք, անչափ ուրախ եմ, այս վերջի մի ամիսը ոնց որ կա մեր լսարանը, հա, հայկական, ուղղակի մի այլ կարգի փոխվելա իմ կյանքը, ես կարծում եմ նաև ձեր կյանքը, ահա, ինչև է, ես ուրախ եմ, որ մենք բոլորը ստեղ մի հարթակի վրա ենք, եկել ենք մեզ ապագան ստեղծելու, հա, ոչ թե այսօր այս պահին փող աշխատելու, դա էլ կա, ինչև է, չի բացառվում, սրամիտ ուղեղի ծալքերը շատ ունենալու դեպքում, կարող է շատ-շատ մեծ գումարներ վաստակենք, ամեն դեպքում մեզ տված է հնարավորություն, մեզ տված է շատ գեղեցիկ կաբինետներ, շատ գեղեցիկ, ու մենք պետք է պրոստը դրանք օգտագործելով, դա ինստրումենտներ է, որ Սկանդեր Շամիլյուչ Հասանովը մեզ մատուցել է, մնացածը մեր ձեռքերում է, ուրեմն սկսենք, ձեզանից բոլոր իհարկե ոչ բոլորն էին ծանոթ profit bot-ի մարքեթինգին, հուսով եմ, որ արդեն մեծ մասը, երևի մի 70-80%-ը, չէ, արդեն բոլորը ներկա են ու ուժը արդեն ինչ-որ մեկը մեկ շապատ ավայելում, ինչ-որ մեկը երկու շապատ, երեք շապատ, արդեն տեսնում է իր պտուղները, հա, իր ներդրածի պտուղները։ Մենք ունենք ստեղ նորացված մարքեթինգը, հիմի մենք կբացենք և կսկսենք միասին, ահա, Վեկո ընկերությունում ես գտնվում եմ, սկսեմ մի քիչ սենց ենթամասով, ես գտնվում եմ արդեն երևի, նու օգոստոս ամսից 7-8 ամիս, ինչև է, մենք ունենք միարժամանակ 7 գործող կաբինետ, մեկը մեկից համով գեղեցիկ եկամտաբեր, սրանցից մեկն էլ վերջինը և այս պահին ամենա եկամտաբերը և ամենա հետաքրքիրը profit bot-ն է, ուրեմն ինչ է իրանից ներկայացնում profit bot-ը։ Սա կաբինետը, որտեղ պետք է որոշում մենք գնելով մեր կամպանիայի մանետան, ոնց եք դուք ասում հայրենով, կրիպտոարժույթը, հա, որոշակի ներդրումով մենք ուղղակի ներդրում ենք անում այս կաբինետ, ուրեմն սմատ նայեք, կներեք, որ մի քիչ խառնում եմ ռուսերենի հետ, ինչևից է, սա ունի 3 ձևի տոկոսային աշխատանք, հա, ուրեմն սկսում է մինիմալնի $10-ից մինչև $30,000, $10-ի դեպքում, 10-ից $10,000-ի դեպքում դուք ունեք 0.7% օրեկան եկամուտ, ու դա շարունակում է 200 օր, լա ունենք 10,000-ից 20,000 0.8% էլի 200 օր և 20-ից 30,000 0.9% 200 օր, ես արդեն մի անգամից անցնում ես լոժնի պրացենտին, սա ստանդարտ, որ մենք եթե ասենք չփորձենք սա կրկնապատկել, երապատկել և այլ քառապատկել, մենք ուղղակի ներդրում ենք ու սպասում, բայց քանզի մեզ դա պետք չի, մենք այդքան էլ հասարակ ու ոնց են ասում, միամիտ ազգ չենք, մեզ դա բոլորին ավերաբերվում, ինչևից է կարևոր չի հայ լինեն, բայց մենք փորձենք սա մի քանի անգամ ավելացնել, հա, կան տարբեր սխեմաներ, տարբեր հաշվարկներ,
մեզանից է կախված, կախված է ձեզանից, դուք նոր եկեք, եթե դուք ինչ որ մի օգնության կարիք ունեք եւ այլ, ես իհարկե եւ մեր թիմից շատ լիդերներ արդեն, որոնք գտնվում են լիդերների զրուցարաններում, մենք կօգնենք ձեզ ավելի ճիշտ, ստույգ, ավելի շատ, ավելի կարճ ժամկետում վերադարձնել այն ինչ որ ներդրվել է, մնացածը կաշխատի ձեր օգտին։ Ուրեմն ինչ որ մի պահ կա, որը որ օրինակ Էյնշտայնը ասում է, չէ, сложный процент это самая могущественная сила во всей вселенной, которая есть. Да, բարդ процентի մասին է, տոկոսի, բարդ տոկոսի մասին, կան տարբեր տեսակի կալկուլյացիաներ, որտեղ կարելի է անել եւ այսպես եւ այնպես հաշվարկով տարբեր ձևերի, դա ընթացքում ենք արդեն, բայց այս կաբինետում ես ինչի համար սա մեկնաբանեցի, որ դուք կարող եք ձեր դրված գումարը сложный проценти օգնությամբ սարքենք, ասենք մենք պետքա դուրս գանք ինչ որ մի գումարի, մենք կարանք ավելացնենք այդ գումարին եւս ավել գումար, քանզի մենք կարանք сложный проценти օգնությամբ ավելի շատացնենք մեր եկամուտը։ Այսքանը այս պահի մասին, այս 30S edge-ի մասին, որ ուղղակի ներդրում ենք 10-ից 30,000 դոլար, հասկացանք 10-ից 10,000 դոլարը 7%, 0,7%-ով, 10-ից 20,000 դոլարը 0,8%-ով, 20-ից 30,000 դոլարը 0,9%-ով, անցնենք առաջ։ Ուրեմն, նայեք, ստեղ ինձ թվում է, դուք արդեն ինքներդ, սա ստանդարտն է մեր տված այս մարքեթինգի, որ 10,000 դոլար դնելու դեպքում ինչքան կհելնի, 1,000 դոլար դնելու դեպքում ինչքան, 20,000-ի դեպքում ինչքան, բայց ես կխնդրեի նա երևի սրան այսքան էլ ուշադրություն չդարձնենք, որովհետև մեր ձեռքերում ավելի լավ ինստրումենտ կա, չէ, ես էլ եմ կրկնվում, сложный процент հասկացողությունը, որը որ մենք կարող ենք սա եւս սրան ավելացնել եւս այլ ինչ որ չափով ավելի մեծ գումար։ Ես դες մեզ լավ գործընկեր ունենք, ինքը մատերիալի վիդեոռոլիկեր պատրաստել, դուք տեսել եք, կարամ եւս մեկ անգամ անհատական բոլորիդ հետ այդ պահը, նո, վերանայենք, հա, ում հետ ոնց կարելի է ավելացնել, ցենց ասեմ։ Ու հաջորդը, ստեղ պետք է ուղղակի ու մի քիչ ուշադիր լինենք X factor 5-ի մասին, հա, X5-ը սա ուրեմն այն պահնա, որ ձեր դրած գումարը ավելանում է 5 անգամ, չէ, ինչ որ որ դուրեցիք 200-որում դառնում է 5 անգամ, բայց եթե դուք դրել եք գումար, որը ձեր գումարը չի հերիքացնի նրան, ինչ որ որ ձեր հրավիրած մարդիկ կներդնեն, եւ ձեր եկամուտը նրանց ներդրումից կտա ձեզ ավելի շատ եկամուտ, հեսա ուղղակի մատերիալներում դա երևի հաջորդ թերթն է X factor-ի մասին, հա, ասենք ցույց կտամ առաջին, երկրորդ, երրորդ գծի եկամուտը, անպայման հետևողական եղեք, որ 5X5-ը հանգարց չ աշխատի ժամանակից շուտ։ Ոնց կարող է ժամանակից շուտ աշխատի, արեք թվայինով ասեմ, որ ավելի պարզ լինի, որովհետև ոնց որ մի քիչ արդեն չեմ կարողանում հայերեն լավ բացատրեմ։ Տվյալ, եթե վերցնենք ին վրա, եթե ես դրել եմ 500 դոլար ու իմ հրավիրած մարդկանց դեպոզիտները կարան ինստան ավելի շատ եկամուտ, եւ իմ X5-ից այդ 500 դոլարից ավել լինի, իմ 5X-ը կփակվի, իմ գումարը չի կորի, բայց իմ դեպոզիտը միանգամից փակվում է, то есть իմ դեպոզիտը դալշը չի աշխատում, ես նորից պետք է սխմեմ, սկսեմ 0-ից։ Սրա մեջ ոչ մի ինչ որ արտասովոր բան չկա, ինչ որ վտանգավոր բան չկա, ուղղակի ընդհատվում է, ու նորից պետք է դուք սկսեք 0-ից, դուրս է գալիս տենց։ Դա հաճելի չի, դրա համար ամեն անգամ ուշադիր եղեք, հա, անպայման խնդրում եմ, X5-ը կաբինետներում բոլորի մոտ կա, ուշադիր նայեք, այնտեղ X5 factor գրած է, ու
ցուցատալիս, այսինքն ձեր դրածներ, դրած գումարը, ձեր եկամուտը, ուղղակի հետևողական եղեք այդ տողին, պարզապես։ Գնանք առաջ, դա ինչ որ պրոստը ուշադրության պահա, ուշադիր եղեք, եթե հարկ կլինի, ես էլի կբացատրեմ ձեզ, բայց ամեն դեպքում սա պրոստը մի պահա, որ անթատ ուշադիր եղեք, որ եթե դուք, այսինքն, ոնց որ երեք, չէ, ահագին մեծ մեր աղջիկներից մի քանիսը լավ հաջողություններ ունեին, իրանց դեպքում դա պետքա ուշադիր լինենք, որ իրանց դրած գումարը չլինի քիչ, քան իրանց եկամուտն է, այսքանով երևի հասկանալի կլինի, որ կարճ բացատրեմ։ Այստեղ արդեն հիմի այս հենց այս պահնա, այդ եկամուտը որտեղից պետքա գա, հա, մենք ունենք 6 գիծ, 6 աստիճան գործընկերային ծրագիր, դա խորությունն է, հա, առաջի գիծ, երկրորդ գիծ, երրորդ գիծ, չորրորդ, 5, 6, ուրեմն առաջի գծի հրավիրվածներին առաջի լինյան, չէ, ռուսերեն, հայերեն, առաջի գիծը, դուք ստանում եք եկամուտ 7%, իրանց ներդրած գումարից 7%-ը ընկերությունը ձեզ վերադարձնում է պարգևատրման տեսքով, առաջի գիծը 7%, երկրորդ գիծը 3%, նրանից հետո մնացած մինչև 6-րդ գիծը 1-1%-ներով, ես կարծում եմ հասկանալի է, մենք ունենք 6 գիծ, առաջի գիծը 7%, երկրորդ գիծը 3%, մինչև 6-րդ գիծը 1%. Շատ հետաքրքիր, շատ համեղ, շատ լավ պարգևատրումա համ ձեր աշխատանքի համար, համ հետո հետագայի համար, այդ նկատելի է դառնում, երբ որ դուք ունեք մեծ կոմանդա, երբ որ դուք հրավիրում եք, ձեր հրավիրածները հրավիրում են, շատ հետաքրքիր է դառնում հենց իմ ինքը թիմային աշխատանքը։ Օրինակ, տես հիմի ես ասում եմ, ստեղ այնքան համեղ պահեր կա, չէ, որ չես իմանում, որը որից հետո ասես, նախ որ կամպանյան, չէ, կպարգևատրումա ձեզ ձեր հրավիրված ընկերների, գործընկերների համար, նաև կա առանձին, որ կամպանյան ձեզ որպես անձ, որպես թիմի անդամ, որպես լիդեր ունի ավելի բարձր պարգևներ, ուրեմն ստեղ կան կատեգորիաներ, որ R1, O2, F3, I4 և T5, ինչ է կատարվում այս ժամանակ, ուրեմն երբ որ դուք ներդրեցիք ձեր ներդրման գումարը միանվակ, մի գուցե եւ արդեն ոչ միանվակ, դա ես արդեն ճշտեմ, որովհետեւ ինձ թված, որ արդեն երբ որ նոր սկսվել էր, այդ ժամանակ միանվագ էր, իսկ հիմի ոնց հասկացա, արդեն ավելի լավ շանս է տալիս, որ կարող է այդ դեպոզիտի գումարը միանա, հա, մի քանի գումարից դառնա $300, այսինքն ձեր դրածներ, ձեր ներդրած գումարը պետք է լինի $300-ից բարձր, ձեր առաջի գիծը, ձեր անմիջապես առաջի գիծը պետք է ունենա $5,000 եկամուտ, $5,000 ներդնում, ավելի շուտ տենց ասեմ, որովհետև ես եմ իմ օրինակով, հետո դուք եք, եթե ես ունեմ $300 ներդրում, իմ առաջի լինյան ունի $5,000, բոլորինը մի անգամից իրար հետ վերցրած, դա արդեն կամպանյան տալիս է R1 պարգևատրումը, որի համար այդ նույն պահին, երբ որ $5,000 ձեր տակը միանգամից ֆիքսվում է, միանգամից ձեր հաշվեհամարին, ձեր կաբինետում, ձեր որտեղ որ ձեր դեպոզիտն է ցույց տալիս, $500 կամպանյան ձեզ պարգևատրումը, նրանից հետո հաջորդ քայլը դառնում ա, որ ձեր ներդրումը պետք է լինի $1,000, $1,000-ից ու վերև, ամենակիչը 1,000, ձեր երկրորդ գծի եկամուտը, առաջին արդեն փակեցինք, երկրորդ գծի եկամուտը դառնում է $25,000 ապրանքը, ոնց են ասում, տավարաբարոտ,
այդ ժամանակ կամպանիան ձեզ տալիս է $500, ես այդ ամեն ինչը տեսել եմ, շատ հետաքրքիր է, շատ համ մի այլ կարգի ոգևորող էր, որ դու քո արած աշխատանքի տեղը և ստանում ես քո պարտներներից, հա, եկամուտն ու պարտներներից որն ակ, որ դու հրավիրեցիր, կամպանիան քեզ պարգևատրեց, բացի դրանից էլ քո արած աշխատանքի համար կամպանիան քեզ միանգամից փոխհատուցվեց $500, հետաքրքիր է, չէ, հետաքրքիր է, իսկ սրանից հետո սկսվում է ամենահետաքրքիրը, որով հույսով եմ, որ ես շուտով արդեն կզգամ, F3-ը, $3,000 անձնական ներդրումը, $75,000 չորորդ գծի եկամուտը, չորորդ գծի, այսինքն, երբ որ դուք ունեք $3,000 ու չորորդ գիծը այնտեղ ներքևներում, չէ, որ դուք միայն չեք, այդ մենակով չեք, չէ, այդ ամբողջ ձեր ցանցը անում, դուք հրավիրեցիք, իրանք հրավիրեցին, նրանք էլ հրավիրեցին և այսպես աճում է, ու դուք մի վախեցեք ես թվերից, որովհետև սա այնքան արագ է աճում, դուք ինքներդ չեք պատկերացնի, ձեզանից մնում է միայն լավ սովորեք ձեր յուրաքանչյուր կաբինետը, որտեղ որ դուք ունեք ներդրում, և կարանաք ճիշտ մատուցեք մարդկանց։ Ուղղակի ինչի համար եմ ասում, որ դուք չվախենաք, որ այս թվերը սենց բա երբ կլինի $75,000, շատ հեշտ, դուք դա արդեն, որ երբ որ դուք աշխատում եք թիմայինով, դուք դաժե չեք հասցնում դա հսկել, միանգամից ինքը իրանով աճում է, ամեն մարդ ինքը իրա կամանդանա չէ, հրավիրում, աշխատում, մեկը մյուսով դառնում է մի հատ մեծ շատ հետաքրքիր աշխատանք թիմային, բայց F3 ստանալու համար, բացի նրանից, որ այդ պետք է լինի, ուրեմն պետք է լինին և երկու գործընկեր O2 ռանգով երկու գործընկեր, մի գործընկեր էլ Էրադին, այսինքն ինչ ա դա նշանակում, բնականաբար, չէ, եթե մարդիկ աշխատում են, եթե մարդիկ ներդնում են, ուրեմն իրանց գործընկերներն էլ են աշխատում, մեկը մյուսով առաջ ա գնում, հիմի ուղակի հետևողական եղեք, միշտ մեկը մյուսին օգնեք, բացատրեք և այլ և այլ, ու կտեսնեք, թե ոնց ա ինձ օրինակ, նայեք, ես ինչից եմ, ինձ շատ հաճելի ա, ինձ շատ հետաքրքիր ա, շատ ոգևորիչ ա, երբ որ ես ստանում եմ իմ կամպանիայի այս պարգևատրումները, ավելի ոգևորիչ ա, երբ որ ես իմ կամանդում տեսնում եմ, որ լիդերները աճում են, դա միան նկարագրելի հետաքրքիր պահա ու ինձ ասում ա, որ բոլորիդ մոտ ա դա լինելու, դուք էլ ինձ նման մաքուր բարի հայեր եք ու դուք էլ դա կզգաք, թե ոնց ա լինում, որ դու ինքդ արդեն լիդեր ես, քո կամանդայում ունես լիդերներ, շատ հետաքրքիր ա, ու դուք արդեն ձեզ ավելի զգում եք ուժեղ, ավելի հաջողակ, հա, կարող բարը տեղին չի, բայց դա տալիս է ինչ-որ մոտիվացիա, որ դուք ձեզ զգաք, որ դուք տեսեք ինչ մեծ գործ արեցիք, հաջորդը, I4, I4, ռուսերեն եմ ասում, հնարավոր չի, I4-ը մեզ $15,000 պետք է լինի մեր եկամուտը և $250,000 ընդհանուր, հա, չորորդ գծից և այլ ներքև, ու երկու գործընկեր F3-ում, տեսեք ինչքան մենք ներքև ենք իջնում, ենքան գումարները մեծանում է, ինչքան ենքան էլ մեր գործընկերների ռանգերը պետք է բարձրանա, սա լինում է ենքան հետաքրքիր աստիճանով բարձրանում ենք վերև, մենք իջնելով ներքև, չէ, ներքև կառուցելով մենք բարձրանում ենք վերև, շատ հետաքրքիր է, ուղղակի ձեզանից յուրաքանչյուր դա կզգա, քանզի ես ուզում եմ, որ բոլորդ զգաք, թե ինչ անշանակում լիդեր լինելը, և այդ ժամանակ, ուրեմն, հա, մոռաց ասեմ, F3-ի ժամանակ, որ դուք բացի նրանից, որ ստանում եք ռանգ, չէ, ուրեմն, դուրս ա գալիս, որ բացի ռանգից ձեր առաջին գծի, առաջին գիծը 5 հոգի ա, 10 հոգի ա, 20 հոգի ա, նրանց ամեն օրյա փոխանցումների 2% նույնպես ձեզ ա փոխանցում, դուք պատկերացնում եք ինչ գումարներ աստեղ,
Այսինքն, մենք ստանում ենք հրավերքից, մենք ստանում ենք կամպանիայից, բացի դա էլ, որ արդեն մենք ունենք ռանք F3, դա նշանակում է $3,000 մեր ներդրումնա և $75,000 մեր չորրորդ գծի եկամուտնա, մենք ստանում ենք ևս մի հատ ավելի ավելացումա լինում, դառնում է, որ ամեն օր 2% ստանում ենք մեր առաջի գծի պարտներների փոխանցումներից, այսինքն իրանք ստանում են իրանց ամեն օրվա տոկոսը իրանց դեպոզիտից, մենք էլ ստանում ենք այդ տոկոսի տոկոսը 2%, հասկանում եք դա ինչ է կատարվում, ստեղ արդեն ինչքան ներքև, այնքան մեխանիկան ավելի է սկսում աշխատել այն պահով, որ ուղղակի ոնց որ մեքենայացվում է, հա, ու ինքը սկսում է իրան ամենահետաքրքիր աշխատանքը, մի քիչ դժվար էլ չի, այսօր մարդիկ բոլորն էլ ուզում են, հասկանում են, որ կյանքը գնում է դեպի ինտերնետ, հա, բոլորին էլ ճիշտ մատուցելու դեպքում դուք կարող եք բոլորին հրավիրել, թող փորձեն փոքրից և հետո կզգան, որ սա ապահով տեղում են, ամենալավ տեղում են, ամենահետաքրքիր, ամենահամեղ պտուղներով, հա, ուրեմն F3-ը հասկացանք 2%, I4-ը $15,000, $250,000, չորրորդ գիծ, դա արդեն էլի իջանք ավելի ներքև, թիմայինում պետք է լինեն 2 F3, մի հատ O2-ս, դրա դեպքում դուք ստանում եք արդեն առաջի և երկրորդ գծի 2%, առաջի գծի, երկրորդ գծի 2%, չէ, որ մի մոռացեք, որ մենք աճում ենք, չէ, մենք գնալով աճում ենք, երբ որ երբ գալիս այդ պահը, որ դուք պետք է դառնաք F3 կամ F4, բնականաբար ձեր ներքևի մարդիկ էլ ժամանակ է գնում, ամեն անգամ վերա ներդրումներով, չէ, սենց ռեինվեստիցիաներով, մենք սլոժնի պրոցենտով մեր գումարը աճում է և մերը, և տակիններինը, բնականաբար կնայեք, կտեսնեք, կզգաք, սա շատ հետաքրքիր է, ուղղակի շատ հետաքրքիր։ T5-ը $30,000 դեպոզիտը ձեր անձնական և $1,000,000 5-րդ գծի եկամուտը, 2 հատ I4 թիմում, մի հատ էլ F3, ու այդ ժամանակ արդեն լինում է առաջին, երկրորդ, երրորդ գծի 2%-ը։ Դուք պատկերացնում եք մոտավորապես, թե դա ինչ գումարներ է, սա պրոստը գրված մարքեթինգ չի, մենք մեր ով է իմ վերջ սպոնսորը հայրեն, կներեք ժողովուրդ, բայց ամեն դեպքում սենց բացատրեմ, իմ սպոնսորը չէ, ում լինքով ես գրանցվել եմ, ինքը արդեն I4-ը, արդեն հիմի մի շապատ երևի արդեն կլինի T5, դա ես իմ ան գերբնական բաներ չեն, սա աշխատանքի եկամուտնա, որ ինչքան շատ աշխատես են նպատակով չեմ ասում, որ դուք գիշերցերեք, հա, ինչ-որ աշխատավարձի համար, ուղակի թիմային աշխատանքը, երբ որ դուք թիմային աշխատանքով կարանաք սա մեխանիկացնեք, հա, ինքը իրան սկսի աշխատելը, էլ կանգ առնել չկա, նույնիսկ դաժե չեք հասցնելու, տեսնեք, թե ով ինչ արեց, ոնց արեց, հիմի հլվոր կարակ հետևեք էտ ամեն ինչին, երբ որ արդեն թիմը մեծանում այ ու բոլորը սկսում են աշխատել մի մարդու նման, չէ, այսօր ես ինչով եմ սկսել առավոտը, ձեզ մի հատ բան եմ մատուցել, հա, մեր լսարանին, Զակոն Մետրոնոմը, դա ֆիզիկայի օրենք է, ուշադիր նայեք, կհասկանաք, ով չի հասկացել, կարանք նորից կրկնենք, եթե նույնիսկ մետրոնոմները տարբեր ժամանակներով, տարբեր արագության աշխատելուց իրարից հեռու մոտիկացնում ես իրար, իրանք սկսում են համաչափ աշխատելը, ու սա ինչի համար ասվում, սա ասվում է նրա համար, որ դա բնության օրենքն է, դա տեզերքի օրենքն է, դա ֆիզիկայի օրենք է, նույն ձևի մենք ենք մարդիկ, որոնք ստեղծվել են բնության կողմից, եթե մենք աշխատենք միահամուր, մի լավ հանգիստ գծի վրա բարիդրացական հարաբերություններով, իհարկե մենք անպայման կունենանք այդ
եկամուտը, այդ ամեն ինչը մենք կզգանք ինքներս։ Գնանք առաջ։ Ինձ թվում արդեն այդտեղ պարզ է երևի նրանով, որ մենք արդեն որոշներս ով չի անցել կանցնի շուտով, հա, մոտ ապագայում երևի դա կլինի արդեն շաբաթօրը, կիրակի օրը, կան մարդիկ, որ արդեն այսօր են ինձ դիմել, պատրաստվում են մյուս երկու շաբթվա, հա, ուրեմն վերցնում ենք հրավիրողի անձնական լինքը, գրանցում ենք, գնում ենք ֆոնդային բորսայում մեր ՎԵԿ կամպանիայի ֆոնդային բորսայում մեր կրիպտոարժույթը, տեղավորում ենք, լիցքավորում ենք մեր կաբինետ այդ կրիպտոարժույթով, բացում ենք դեպոզիտը և սկսում ենք ստանալ հրավիրել, սովորել հրավիրել ստանալ այս վերքու բարիքը, ինչ որ ես ձեզ հիմի բացատրեցի, հա, մեր Կարեն ասմա տանձու խնձորով, այդ այսօրվանը դարձավ տանձու խնձորով, բայց ինձ թվում է, որ ավելի մատչելի, ավելի լավ, ավելի հետաքրքիր, ինչ որ մնում է թվայինը, մենք կարանք առանձին զումով բացատրենք և այլ և այլ, ու ընդհանուր այս ամեն ինչ այս գործողությունները կատարելու դեպքում, հա, նայեք, եթե հիմի ես ունեմ ինչ-որ մի պարտնյորի, պարտնյորը կանչել է այն մյուսին, այն մյուսը կանչել է, ու սենց ասենք մի հատ պատկերացրեք 6 հոգի, չէ, իրար տակ, ես եմ ու 6 հոգի իմ տակ, դուրս է գալիս, որ ընդհանուր այս ամբողջ 6-ի տոկոսայինը դուրս է գալիս 14%, այսինքն 7 պլյուս 3, 10, ու մնացած արդեն մի տոկոսով, 14%, երկու գիծը իրար հետ լինում է 10 ու 4-ատել մի տոկոս։ Սա ստանում ենք, հետո ստանում ենք մեր պարգևատրումները, ստանում ենք մեր ռանգերը, ստանում ենք մեր իրար հետևից ռանգը և հլը չհաշված, որ մենք ասենք բացի ռանգից, բացի ես ամեն ինչից, բացի ես պարգևատրումներից, բացի գումարից, մենք Մոսկվայում, հա, մեր հանդիպմանը, ՎԵԿ-ո կամպանիայի առաջին հանդիպումը, մեզ որպես լավ աշխատող լիդերներ, մեզ նաև նվիրեցին Apple Watch, որի հետ չեմ բաժանվում արդեն։ Գնանք առաջ, տեսնենք էլ ինչ հետաքրքիր բաներ կա մեզ։ Նու, պրոյեկտի մասնակցող կարող է լիցքավորել հաշիվը, դե ասեցինք, չէ, կրիպտոարժույթով, ես ամեն ինչը մեզ ինձ թվում է, որ արդեն մենք, ես ընթացքում երևի մի քիչ առաջ անցա, բոլորը բացատրեցի, ինչի համար է դա արվում, օրինակ, ինչն է սրա ընդհանուր միտքը, հա, կամպանիայի, մենք ունենք մեր կրիպտոարժույթը, որը ունի էմիսիա, սրանով մենք անում ենք էմիսիա, այս քայլը արվում է էմիսիա, չէ, մենք գնեցինք, տեղավորեցինք, դուրս է գալիս, մենք իրան ինչ-որ չափով ռուսերեն լումա զադերժվում, չէ, պրոստը մենք, ու ինքը դրա համար, որ մենք իրան պահում ենք մեր մոտ, մեր կաբինետում, ինքը մեզ տալիս է պարգևատրում, պարզապես սենց պատկերացրեք, ու ստեղ շատ մարդիկ հարցեր են տալի, բա ոնց է, բան չի, ասենք վախենալու չի, բա որ հանգարց քնենք ելնենք չլինի, սենց բան չի կարա լինի ստեղ, ռիսկը սրա այնքանով ապահոված, որ միայն չգալու այս կամպանիայում ստեղ է ռիսկը, որ չգանք, ժամանակին չտեղադրվենք և չաշխատենք, մենք այսօր շատ-շատ հետաքրքիր զում ենք ունեցել Իսկանդեր Խասանովի հետ, ուղղակի ես արդեն չեմ պատկերացնում, թե ինչ է կատարվելու ժողովուրդ, եթե մարդը ասեց, որ մի հատ ՎԵԿ, այն մի հատը պահեք մի անկյունում, մի երկու տարի հետո կխոսանք, կհանեք այդ մի հատիկը, գոնե այդ մի հատիկը, ով ունի հնարավորություն, դաժե մի հատ առեք, դրեք մի կող, այսինքն ինչ ասում, արդ ենքան իրանով ապահովածը, որ ինքը գիտի, որ իրանով չէ, ինքը գիտի ինչ աստեղծել, ուրա հրավիրել ժողովրդին, ինչ ա տալիս ու ուրատանում է ժողովրդին, ու դրա համար ես ձեզ բոլորիդ խնդրում եմ, սա պարզապես մի կաբինետն ա բոլոր կաբինետներից, որը որ տալիս ա եկամուտ, սա եկամուտա, բայց սրա ընդհանուր պատմությունը լրիվ ուրիշա, սա դուրս է գալիս, որ մենք մասնակից ենք են գլոբալ փոփոխությունների ամբողջ աշխարին, սա ոչ թե ինչ-որ մի հատ կամպանիա է, որ MLM կամպանիա, մենք եկել ենք փող աշխատենք ի տակ դալի, չէ, մենք եկել ենք ստեղ մտածված, մենք եկել ենք ստեղ, ով որ չգիտի կբացատրեմ ինչի համար, ինչի համար եմ ասում մտածված ես, լիճնա արդեն այս պահից ամեն մի հատիկ ՎԵԿ-ը պահելու եմ,
որովհետև այսօրվա այն ինչ որ ես լսեցի իմ ականջներով ու տեսա, սա ուղղակի ես չեմ կարա բացատրեմ, կբացատրեմ։ Հիմի ձեր ամենակարևոր գործը նայա, որ շուտ ապույտ, ով որ գրանցված չի, գրանցվեք, ձեր կցեք, առեք, չեմ իմանում ոնց ասեմ հայրեն, որ ավելի մատչելի լինի, այն ինչ որ մեզ տրվում է այսօր, ու մենք իմացեք, որ արդեն մենք ապահովել ենք մեր ապագան, ես իմը, դուք ձերը, մենք մեր բոլոր երեխաների, ամենակարևորը մեր երեխաների ապագան, ուրեմն խոսացինք 07-08-09% մասին ու հիմի մենք ունենք պրոմո, սա արդեն 14-րդ շաբաթն է գնում, հա, ոնց որ հասկացա, թե ավելի քիչ, չէ, կներեք, 14 շաբաթ պետք է տևի պրոմոն, որից արդեն, եթե չեմ սխալվում, 9-րդ շաբաթն է, ուրեմն շուտով կվերջանամ, քանի հնարավորություն ունեք, այնքան ավելի շուտ գրանցվեք, այնքան ավելի շուտ հրավիրեք մարդկանց, թող օգտվեն այս պրոմոից 1%, հա, որովհետև հետո արդեն ինքը կփոխվի, կդառնա 07-08, արդեն նայած ու մոտ ինչ դեպոզիտ է, հա, սարքված, ու դրա համար այսօր այս պահին և հլը մի քանի 2 շաբթի մենք ունենք այս հնարավորությունը, որ հրավիրենք, մասնակցենք, օգտվենք, շահենք, եթե կարելի է տենց ասել։ Դե այսքանը ամեն դեպքում, հիմի մեր կխնդրենք բացեն մեր զրուցարանը, որպեսզի լսեմ ձեր հարցերին, պատասխանեմ ձեր հարցերին, ով ինչ հարց ունի, հուսով եմ, որ գրել եք, ու չաթը արդեն բացա, կարող եք գրել, հարցեր տալ։ Ես խնդրել եմ, որ նախապես ումը ինչ հարց ունեն գրեն, պատրաստեն, որպեսի կարանանք միասին վերլուծենք բոլոր հարցերը։ Զրուցարանը բաց է, հա, ժողովուրդ ջան, կարող եք գրել, եթե հարցեր ունեք, առանց ամաչելու հայրեն կգրեք, ուզում եք անգլերեն գրեք, ես կկարդամ, ամեն դեպքում կարող եք գրել, սպասում եմ ձեր հարցերին, ով ինչ հարց ունի։ Հա, որոդի չատը բաց է, ժողովուրդ բաց է, ոչ մեկ ոչ մի հարց չունի, լրիվ պարզ էր։ Արտուր, այսինքն որտեղ կարանք նայենք, ուրախ եմ, որ Անգիր գիտես, Գրիգոր ջան, մերսի Անի ջան, շատ շնորհակալ եմ։ Արտուր ջան, մեր կաբինետներում կա ռանգերը, եթե դու քեզ պետք է այս մատերիալը, եթե որ ես սա դրել եմ չատ, եթե պետք է կարող եք բացել նայել, ռանգերը կաբինետում է։ Մոտավորապես հա, մոտավորապես հա, Արեփսիմ է։ Մոտավորապես մնացել է 5 շաբաթ, կարող է և մի քիչ, ամեն դեպքում հլվոր ունենք մոտ օրերս 2 շաբթի, մի հատ էլ 2 շաբթի, դրա համար վերցրեք և օգտվեք։ Ինչ եզրակացություն Անի ջան։ Խնդրեմ, խնդրեմ, Արտուր ջան, խնդրեմ։ Չէ, ավտոմատ ոնց, մինչև դու չդնես չի լինի, Արմոն ջան, մինչև դու չդնես չի լինի, ամենք ու մի շաբաթվա եկած եկամուտը, դու կարող ես մյուս 2 շաբթի ներդնել նորից, ինքը ինքն իրան չի լինի ավտոմատ։ Համամիտ եմ Անի ջան, այո, քանի դեռ ունենք ժամանակ և կրիպտանել շատ մատչելի գնով, ուղակի շտապեք, սենց գին չի եղել ոչ մի անգամ, նույնիսկ որ մենք մտել ենք, հա, օգոստոս ամսին շատ բարձր է եղել գինը, սա ուղակի
մեծ շանս է բոլորի համար, որ կարանան իրանց հիմի ավելի հեշտ, ավելի լավ, ավելի մատչելի մուտք անեն ու ավելի եկամտաբեր։ Կապ չունի, Նիկոլայ, ինչքան ուզում եք կարողա լինի երկրորդ լինիայում, ձեզանից է կախված։ Իհարկե բնականաբար 25,000 դոլար կարողա մի հոգի դնի, ինձ տենց էլ պարտնյորել ունեմ, չէ, տենց գործընկեր ունեմ, կարողա 5-6 հոգով էլ գումարը դնեն, բայց մի մոռացեք, որ մենք կրկնապատկում ենք, ներկա պահին մենք 1-8-ով առնում ենք, մտնում ենք 4-3, այ ապրես, Կարեն ջան, շատ շնորհակալություն, մենք առնում ենք 1-8-ով, մտնում ենք կաբինետում, դառնում է 4-3, ու դրա համար սա արդեն կրկնապատկվեց, այս արդեն մեկ պրոֆիտ, չէ, ու то есть այդ մեծ այդ 25,000 դոլար գումարը դա համարեք կեսը պետք է լինի ձեր երկրորդ լինիան։ Շնորհակալ եմ Սիրանուշ ջան, եթե իրոք ինձ թվաց թե ես մի քիչ խառնեցի հայերենը, բայց եթե հասկանալի էր, ես շատ ուր միայն ուրախ եմ, անչափ ուրախ եմ, որ գոնե իմացա, որ մատչելի էր, հասկանալի էր, շատ ես էլ ձեզնից անչափ շնորհակալ եմ, շատ շնորհակալ եմ ձեզանից։ Դուք իհարկե բրավո, դուք շատ լավ աշխուժ երիտասարդներ եք, ես ձեզ նորից եմ ասել, այն օրն եմ ասել, այսօր էլ կասեմ, եթե մենք ձեր տարիքում չունենք սենց հնարավորություն, ձեզ ես հնարավորությունը տրված է ու վերցրեք, օգտագործեք, ես ձեր հետ եմ, մենք ունենք Կարեն, մենք ունենք շատ խելացին գործընկերներ, որոնք մեր սայտում են, Կարենը, Արամը, չէ, տարբեր մարդիկ, Գրիգորին մեզ բոլորի չէ շուտ ավեկո կամպանիայում, մենք կարանք ձեզ օգնենք, մենք ամեն ինչով պատրաստ ենք օգնենք, ոչ թե կարող ենք, այլ պատրաստ ենք օգնել, որ ձեզանից յուրաքանչյուրը հասնի այն խաճաբը մի աշճան բարձանա մոտ ապագայում, հետո արդեն հեշտ է լինում, ինքը իրան արդեն գնում է առաջ։ Այո, Մայրամ ջան, ես էլի եմ կրկնվում, ես ուղղակի պատկերացրեք, հենց մտել եմ օֆիս ու արդեն մնացել էր հաշված րոպեներ, ես չէի կարում բաժանվեի, մենք ունեինք Լիդերսկի Զում, հայ Սկանդերի հետ, այն ամենասուղ քիչ Լիդերսկին էլ, մենք ունենք 2-3 Լիդերսկի, այն մի խոսքով, լավ, դա ձեզ պետք չի, մենք ամենամոտ կանգնած մարդկանցով իրա հետ, հա, ովքեր որ հնարավորություն ունեն իրանց աշխատանքի շնորհիվ գտնվելու իրա հետ, ներմասնակցել իրա հետ իրա բոլոր զումերին, հարցեր տալ, պատասխաններ, ու ինքը մեզ շատ-շատ հրաշալի նորություններ ասեց, очень выгодно, да, Артур Джан, сейчас очень выгодная точка входа, вот прямо реально берите и заходите, ребят. Шат-шат, лавна, шат. Ха, апресани, Джан, мерси. Элочка, урахам кестах теснелу хамарин, чей рузум харцинел скселес, учеш шару накель. Կարեն, 4-ը շաբաթ ունենք, հա, արջևում հլը։ Մի տոկոսի համար է երևի խոսքը գնում։ Ինչևից է, էլ չկա հարցեր, ահա, ճիշտ եմ, չէ, հասկանում համակարգը, բուրգաձև է, չէ, բուրգաձև չի, սա ուղակի լինյաներ է, սա սենց չի, բալես, բալես եմ ասում, այլը չկա, սենց բուրգ չի, ինքը գծերով է, տես, կարողա առաջի գծում լինեն 30 հոգի, երկրորդ գծումը լինի 5 հոգի, ես արդեն բուրգի նման չի, չէ, այդ բառը ընդհանրապես մոռացեք ու մի օգտագործեք ստեղ կա խորություն ուղակի, շերտավոր խորություն, բայց սա երանկյունու տեսք չունի, բուրգի տեսք առավել ևս։ Խնդրեմ Ռիպսի մեր ջան, որ հուսով եմ, մյուս անգամ ավելի լավ կխոսեմ հայերեն։
Ինքը շերտերով է, սա անքան անչափ կարող է տարբեր գծերում, տարբեր չէ քանակությամբ մարդ լինեն բուրգի դեպքում։ Այ ապրես, Կարեն իմ պատասխանին պատասխանում է, ուղղակի նայեք, դա ձեր աշխատանքն է, կարող է առաջի գիծը լինի 30 հոգի, երկրորդ գիծը լինի 10 հոգի, երրորդ գիծը լինի 40 հոգի, 50 հոգի, բաբշե չի նմանվում, չէ բուրգի ընդհանրապես։ Դու հո մի հոգու չես տալիս քո լինքը, որ իրա ինքն էլ շատացնի, չէ, դու տալիս ես բոլորին, տարածում ես քո առաջի լինիային, երկրորդ լինիային, երրորդ լինիային, այսինքն երկրորդ երրորդ լինիան, այդ արդեն քո տված մարդն է փոխանցում, չէ, իր մարդկանց, ու սենց գնում է, սա պրոստը ցանց է, ցանց, սա բուրգի ոչ մի հատկություն չունի, սա ցանց է, որ իսկ ցանցային աշխատանքը ոչ թե այն աշխատանքն է, ինչ որ կան այն, ասենք, Ֆաբերլի կեսի մեջ, տենց ցանց չի, սա ուրիշ ցանց է, սա գծայինն է, ինքը որ դե ախար բուրգը ունի սրություն, չէ՞, ստեղ այդ սրությունը չկա, սա ուղղակի դուք փոխանցում եք ձեր, հա, ես համամիտ եմ, եթե ձեզ հարմար է տենց, տենց մտածեք, բայց տենց չի, եթե դուք նստեք նկարեք ձեր հրավիրյալներին, յուրաքանչյուրին, չէ, ովորումը, որ ես հրավիրել եմ ես մեկին, են մեկը հրավիրել մեկին, են մեկին, նկարեք, ավելի շուտ, երբ որ դուք նկարեք թղթի վրա, դա ձեզ ավելի պարզ կլինի, ինչի կնմանվի, կապ չունի, կարևորը ստեղ ոչ մեկ, ոչ մեկի, նենց չի, որ, տես, օրինակ, հիմի սենց ասեմ, էլը չկա, դու էր չէ հարցը տվողը, հիմի նայի, օրինակ, բուրգը ոնց է աշխատում, քանի մարդ ես կանչում ենք, քան աշխատում ես, մարդ չեկավ, դու չես աշխատում, չեմ ենք, սենց բան չունենք ստեղ, մեր դրած ներդրումը աշխատում է մեր համար, բայց եթե դուք հրավիրեցիք ինչ-որ մեկին, ինչ-որ մեկն եկավ ներդրում արեց, իհարկե դու կպարգևատրվես, բայց ստեղ չեն ստիպում, որ դու անպայման պետք է կանչես, որպեսզի մենք շարժվենք առաջ, ոչ, հա, ոնց կդասավորվի, Մայրամ ջան, ոնց ուզես, նենց էլ դասավորի, կարաս քո հրավիրյալնա, բայց ուզենաս, ասենք դնես քո գործընկերոջ տակ, իրան օգնես, այդ արդեն ով ոնց կուզի, սա արդեն ուղղակի չիստը մարդկային գործոննա, միևնույն է, այո, կարող ես չհրավիրել, դու քո եկամուտը ստանում ես, ըստեղ, որ դու չես ստանում նրանից, որ դու հրավիրեցիր, դու քո եկամուտը ստանում ես, էլոչկա, դու քո եկամուտը ստանում ես, բայց եթե ինչ-որ մեկին էլ հրավիրեցիր, իհարկե ստանում ես ավելի շատ, քո հետո հետագա լավ աշխատանքի համար կամպանյան քեզ ավելի շատ է պարգևատրում, չէ, տալիս է ռանք, տալիս է փողային պարգևատրում, սա ինչ-որ մի տեղ ստեղ կա սիտիվոյ մարկետինգի պահ, պրոստը հեշտացնելու մեր աշխատանքը, ինչ-որ տենց բանով, բայց եթե դուք ոչ մեկին չհրավիրես ու պրոստ ուղակի ներդնես, դուք աշխատելու ես քո ներդրածից, քո ներդրած փողը, իսկ հրավերթները ու պարզապես ավելացնում է քո եկամուտը, ահա, Անի ջան, տես, ուրեմն ճիշտ եմ խոսում արդեն, հրավերի դեպքում, հա, մեր ուղակիստեղ ես ասեցի, չէ, մեր խնդիրը ուրիշն է, մեր ապագան, ինչ-որ որ մտածել է Իսկանդր Շամիլ Չխասանովը, ինքը մտածված գնում է դեպի Puzzle Market, ու այս ամեն ինչ արժվում է նրա համար, որպեսի գլոբալ մեծ քանակությամբ ընկերություն դառնանք մենք, հա, էկո ընկերություն, որը որ կգնա իմենը այդ Puzzle Market-ի ստեղծմանը միասին, այսինքն մենք ստեղծում ենք մի հատ գլոբալ մեծ շուկա, որով մարդիկ առևտուր են անելու մեր կրիպտա արժույթով, մեր անձնական, ոչ թե գնալու են փոխել Bitcoin-ի կամ եսիմ ինչի, այլ մեր վեգո մանետայով առնելու են, իսկ մենք այսօր ստեղ ենք ինչի համար, որ հավաքենք այդ մանետաները, դառնանք այդ մանետա
պահողներից մեկը, յուրաքանչյուրս, մեզանից յուրաքանչյուրը, դա արդեն ուրիշ թեմա է, ես ձեզ բոլորին հետո կբացատրեմ, ձեր այսօրվա խնդիր չի սա, ոնց են ասում, ձեր այսօրվա աշխատանքը կարևոր, ամենակարևորը, գլխավորը, նաև, որ դուք սկսեք մասնակցել այդ ամեն ինչին ու բոլորին տեղեկացնեք, որ գիտեք ինչ կա, սենց կամպանիակա, ունի սենց կրիպտարժույթ, որը որ տալիս է դախոտ, իսկ այս կրիպտարժույթը պահելու, շարունակելու կամպանիայի հետ գնալու դեպքում, մենք դառնում ենք այս կամպանիայի կարևոր մարդկանցից մեկը, սենց ասեմ. Նշանակություն ունի ուղակի բոլորը տալ, այո, հնարավորություն տալ ուղակի մարդկանց հասկանալու, որ ըստեղ կա շատ հետաքրքիր ապագա, ըստեղ կա շատ պայծառ ապագա, պայծառ ու շատ երջանիկ ապագա, այն դեպքում, երբ որ մարդիկ, ասենք, տեղեկացված չեն, անպայման տեղեկացված լինեն ու գան մասնակցեն, աշխատեն, համ իրանց հոգսը հոգան, համ իրանց կարանան ինչ-որ հաճելի պահեր պատճառեն, չէ՞ որ ստեղ աշխատանք է կատարվում միայն ժամանակ ու ստեղծվում մեզ ապագա։ Մենք հիմի միասին բոլորս աշխատում ենք, ստեղծում ենք, օգտվում ենք, դուք էլ նոր եք սկսել, դա մենք ասենք կխոսենք մի քանի շաբաթ հետո, հա, ձեր հետ, ովքեր որ արդեն կան պրոյեկտում, ովքեր որ արդեն աշխատում են, պրոյեկտ էլ չեմ ուզում ասեմ, ամեն դեպքում, որ ձեզ ավելի պարզ լինի, նրանք, ովքեր որ արդեն սկսել են, նրանք կզգան միար ժամանակ հետո, իսկ ովքեր որ չեն, չկան հենա պրոյեկտում, խնդրեմ համեցեք, անպայման համեցեք, շտապեք, նիտոշտո համեցեք, շտապեք, որովհետև այս կուրսը միշտ չի սենց լինելու, հա, ձեզ սա հիմի շատ լավ մուտքի պահա, շատ լավ, սենց գին երբեք չի եղել, մանավանդ, որ դուք կրկնապատկում եք, այն ինչ, որ դուք պատրաստում եք, հա, առնում եք, պատրաստում եք դնելու, մտնում ա կաբինետ, մի անգամից դառնում ա կրկնապատկվում ա, ու այդ կրկնապատված գումարից դուք ամեն օր ստանում եք ձեր 1%-ը, քանի որ մենք ամեն երկու շաբթի ունենք պրոմո։ Դե ինչ, եթե այլ հարցեր չկան, գրեք ժողովուրդ, պարզեր ամեն ինչ, հարցեր չկան, եթե չկան, կարող ենք մեկից տասը, թվայնով պատասխանել, որ ես իմանամ, եթե ամեն ինչ բոլորի համար պարզա, հա, վեկի քանակ անսահմանափակ ա, մենք ունենք քիչ վեկ, ու այդ ինչ-որ, որ ունենք, այդ ալինելու, դա չի ավելանալու, դա չի շատանալու, ու ամեն տարին, օրինակ տես, մարդիկ արդեն 3 տարի են ստեղ, ու երբ որ այն ժամանակ այս վեկը մատչելի էր, հիմի ավելի հեշտ էր աշխատվում, ստեղծվում, հավաքվում, ձեռք բերվում, հիմի ժողովուրդ գնալով քչանում ա։ Խնդրեմ, շատ շնորհակալ եմ, ես էլ ձեզանից եմ շնորհակալ, քչանում ա, քանակը քչանում ա, ու մենք այսօր պետք ա հասցնենք, առնենք, դնենք, աշխատենք, ավելացնենք ու պահենք, որովհետև մեզ շատ-շատ մեծ բաներ ա սպասվում, վերջացնեմ, թե չէ հեսա կսկսեմ պատմել։ Ես էլ եմ ձեզանից անչափ շնորհակալ, անչափ շնորհակալ եմ, շատ հաճելի էր, մյուս անգամ կաշխատեմ ավելի պարզ, ավելի մատչելի ասեմ, չեմ հասկանում, որոծի հայերեն խոսում եմ, բայց պահեր կա, որ միտքս գալիս ա ռուսերենով։ Ոյ, ոյ, մերսի Սիրանուր ջան, մերսի, շատ մերսի, ապրես Գրիգոր ջան, մերսի, երեխեք ջան, շատ շնորհակալ եմ, Եղավ Գոհար ջան, անչափ շնորհակալ եմ, ես էլ եմ ձեզ, ես ձեզանով եմ ուրախանում, հավատացեք, ոնց որ կա հայկական զրուցարանը, իմ կյանքը փոխվել ա մի ուրիշ կողմի վրա, ոնց որ արդեն Հայաստանում ապրելուց լինեմ,
Նենց անեք, որ հետ գամ Հայաստանում ձեր կող կլնեմ, ձեզ տեսնեմ, մի հատ մեծ հզոր բան թիմ սարքենք, որ մեր մասին բոլորը լսեն, շնորհակալ եմ Մայրամ ջան, անչափ ուրախ եի, դե ժողովուրդ ջան, փակենք սա, սրան պարզա, այս ամեն ինչը մեր բանում կա, վերջացնենք, ավել, հա, արմոնդը, իհարկե, ո, այս ինչքան, այս բաց չեք թողում ինձ, հա, спасибо, Анжелочка, спасибо, моя дорогая, спасибо. Вот и ты научишься на армянском, видишь? Знаешь, плохо знаешь, скоро уже все будет ясно. Еще пару вот таких вебинаров ты заговоришь уже. Ай, апрес, Сирянушджан, ай, апрес, ай, апрес. Մենք հզոր ենք ու մենք արդեն ժամը վերջանում է ժողովուրդ ջան։ Ամեն դեպքում շատ շնորհակալ եմ, որ եկաք, հաջողություն եմ մաղթում բոլորիդ։ Ստեսություն, մինչ նոր հանդիպում, հաջողություն բոլորին։